Յուրջան կասկադ։ Ցանկացած համեմատություն մերոկտին է։ Քինգրի քորան նոր մի հայտարարություն արեց, ասեց, պատերազմից բառնալիքը անտեսենք։ Պատերազմի սпарնալիքով որևէ փաստաթուղթը ստորագրելը դա միջազգային իրավունքի ոտնահարումն է։ Եվ հենց այդտեղ է շանգելուքը թաղված։ Այն փաստաթուղթը, որը գրել է կառավարությունը, հատվական ճանաչող համանազմատման իրավունք տալիս են մի հանձնաժողովի ամեն անգամ ասել են պատերազմի սպանալիք ամեն անգամ կատարելու են ադրբեջանի պետը պահանջը հատված առհատված փոխարեն նորից ու նորից դիպաթենք կրկնել ներքին հանդում, տերգյուրում, ջերմուքում, գերարկունիքում այն բոլոր հատվածները որ օկուպատրել է ադրբեջանը այդպես մնալու են օթի կախված Իքե ժողովրդական խոսքով ասեմ, սա հաստատ ուղղ դա դի եւ Նիսիայի մասին։ Ձևավորված մի հանձնախմբի, որը որևէ իրավական կարգավորությունի տալիս են հնարավորություն կտոր կտոր Ադրբեջանի պառանջները կատարելու ու գնալու։ Բայց այստեղ Գրիգորան ասում է Վրաստանի դեպքում այդ ամբողջ զամանազատումը որ լիներ, պետք է բերային հաստատեին։ Բայց այստեղ կաтор կաթ որ թույլ տալով այդ հանձնախմբի հայկական զինված ուժերը յետ քաշել X տեղում փոխարենը որևէ տեղ չկ չկարթանալ գրել ադրբեջանական օկուպացիոն զորքերի հետ քաշումը մենք վերադzewում են կտոր կտոր հայաստանի հանրապետության սահմանները իհպես 20 թվականին նորից են կրկնում արդեն շուրնուխում GPS-ով առանց կանոնակարգի դիրանցում ու էսպես կրճոն կրճում բայց երբ որ էս հազել հավակում ես, տեսնում ես որ Հայաստանը կատարել է լոգ Ադրբեջանի պահանջը, որը արդարացրել է Հայաստանի իշխանությունը պատերազմի սփռնալիկով։ Սա է միակ արդյունքը։ Եթե անորմալություն է մի երկրի այդ ճանաչազատումը անել լոգ թղթի վրա, ոչ թե 100%-ը հետո վերել ազգային ժողովով վավերացնել, մեկ այլ դեպքում Ադրբեջանի դեպքում տարանորինական հակասահմանադրական մի հանձնարարողի հնարավորություն ինքնակառուղի որոշի հայաստանի ադրբեջանի սահմանների առանձին հատվածներ չստնալով 240 կիլոմետրից ավել օկուպատված այդ հատվածը